Հարգելի գործընկերներ, ես կփորձեմ խոսեմ երկու լայն թեմայի շուրջ։ Առաջինը ընդհանուր ստեղծված իրավիճակը, քաղաքական, եւ երկրորդը կոնկրետ տեխնացության մասին, կոնկրետ պաշտոնի վրա։ Մենք շատ հաճախ իշխանության ներկայացուցիչների կողմից լսում ենք մի պնդում, որ Հայաստանում քաղաքական ճգնաժամը հաղթահարված է, որ իբրև թե Հայաստանում քաղաքական ճգնաժամ էր առաջացել, որովհետև ընդդիմությունը ցույցեր էր կազմակերպում։ Ոչ, Հայաստանում քաղաքական ճգնաժամ առաջացավ պատերազմում պարտությունից հետո, կապիտուլյացիոն հայտարարության ստորագրումից հետո։ Դա պարտություն էր, տարածքային ամբողջականության խախտում էր, հազարավոր զոհեր էին, տասնյակ հազարավոր փախստականներ եւ ներողություն եւ վիրավորներ էին։ Արդյոք այդ ճգնաժամը հաղթահարվեց։ Գերիները հետ եկան, նոյեմբերի 18-ին գործադիր մամլի ղեկավարը հայտարարեց 6 ամսվա ճանապարհային քարտեզի մասին, խոստացավ 6 ամիս հետո գալ եւ հաշվետվություն ներկայացնել, 15 կետի մեջ նաեւ գերիների հարցն էր։ Որևէ մեկը լսել է հաշվետվություն։ Այդ հայտարարությունից ավելի քիչ քան մի ամիս հետո Խծաբերդում եւ Հին Թաղերում մենք էլի ունեցանք գերիներ։ Եթե Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա դավադիր կերպով, հարձակվեց Խծաբերդ եւ Հին Թաղերի վրա, իսկ ինչ արեց Հայաստանի Հանրապետությունը Խծաբերդը եւ Հին Թաղերը պաշտպանելու համար։ Կոնկրետ ինչ ռազմական գործողություն իրականացվեց, որ կամ գյուղերը պահվեին, կամ այդ մարդկանց ապահով տարհանեին։ Կոնկրետություն եմ ուզում։ 3 զոհ ունեցանք վերջերս։ Ադրբեջանական կողմը, ինչքան ես գիտեմ, զոհեր չի ունեցել։ Ոչ ադրբեջանական կողմը իրենց զոհերի մասին խոսեց, ոչ էլ հայկական կողմը։ Համարժեք պատասխան ենք տվել։ Մենք ունենք 3 զոհ, իրանց մոտ ինչ ա եղել չգիտեմ, դա կոչվում է համարժեք պատասխան։ 2 հայ զինծառայողներ, մի սպա եւ վարորդը համարյա 20 օրը չկան։ Անհետ կորել են, գերի են, զոհվել են, անտառներում թաքնվում են, ուր է դրա մասին պատասխան կա, թե չէ, թե դա բավարար չէ ճգնաժամ կոչելու համար այդ իրավիճակը։ Ասում ենք տնտեսությունը կվերականգնենք, վերականգնեցինք։ 2021 թվականի առաջի եռամսյակի տվյալներով, 2020 թվականի համադրելի գներով մեր համախառն ներքին արդյունքը 3.3%-ով ընկել է, համադրելի գներով, որոնք որպեսզի արտահայտեն այն սարսափելի գնաճը, որը մենք ունենք։ Ասում էին Ղարաբաղը տանք, Սերգուն, որ լավ ապրի։ Ու հիմա արդեն երևի Պողոսի մասին պիտի խոսանք։ Տվեցինք լավ է ապրում Պողոսը։ Երևի այն ճգնաժամը գների թանկացումը լավ ապրելու առհավատչյան է։ Մյուսը սահմանագծում սահմանազատում միջազգային սահմաններ։ Շատ վտանգավոր թեմա են կարծացում եւ շատ վտանգավոր բառամթերք են օգտագործում։ Հարց առաջին. ինչ միջազգային սահմաններ։ Ադրբեջանը այդ սահմանը ճանաչել է։ Ադրբեջանի 1991 թվականի հոկտեմբերի սահմանադրական ակտով, որով իրանք հռչակեցին իրենց անկախությունը, իրենք հայտարարեցին, որ հանդիսանում են Ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանը շուռնուխով էր անցնում, վերին շորժայով էր անցնում, սև լճով էր անցնում։ Եթե իրանք իրանց սահմանը չեն ճանաչել, մենք ինչ ենք այդ սահմանը ճանաչում։
Լավ, ես շատ լավ հասկանում եմ, որ երկու երկիր վերջը վերջով դիսահման ունենան։ Բայց ինչի հանկարծ սահմանազատումը եւ սահմանագծումը այսօր դարձավ օրակարգային խնդիր, երբ Արցախի հանրապետության կարգավիճակի հարցը միջազգային հարթակներում չի արծացում, կամ գոնե նենց չի արծացում, որը մեզ որոշակի հույսեր ներշնչի։ Եթե ընդունում ենք, որ կա ադրբեջանական հանրապետության միջազգային ընդունված սահման, բա այդ խորապատկերի վրա Արցախի կարգավիճակը որտեղ ենք տեղավորելու։ Ապրիլյան պատերազմի մասին, քանի որ խոսել էի, ասեմ։ Հարգանքի արժանի ցանկացած մարդ, ով նույնիսկ Երևանի կենտրոնում օգնել է մի տուփ պեչենի դնել մեքենա ու արկել սահմանագից, ով 150 դրամ փող ա տվել, որ զինվորին մի շիշ ջուր գնվի եւ ուղարկվի զինվորին։ Բայց դա չի նշանակում, որ մայիսի 14-ին գնալ ներողություն, Ճանկաթաղ, որը 35 կիլոմետր 900 մետր հեռու է առաջնագծից, կարելի է կոչել մասնակցել է ապրիլյան պատերազմին։ Ապրիլյան պատերազմի սկիզբ ինչ որ մի պայն ունեցել է նաև վերջ։ 100-ամյա պատերազմն էր։ Կռիվ են արել 116 տարի հետո վերջացել է այդ պատերազմը։ Լավ, եթե մարտի 14-ին պատերազմը դեռ շարունակվում է, բա երբ է վերջացել այդ ապրիլյան պատերազմը։ Կարողա շարունակվում էր մինչև 44-օրյա պատերազմը, մինչև այսօր շարունակում է։ Եթե մինչև այսօր շարունակում է, շատ երախտապարտ կլինի, եթե նախորդ գումարման ազգային ժողովի ստեղծած ապրիլյան հանձնաժողովի հաշվետվությունը մի օր ներկայացվի։ Եվ դա նաև օրինակ համեմատվի այն պնդման հետ, որ Հայաստանի Հանրապետության բանակը պաշտպանում է ժողովրդին եւ ոչ թե տարածք, որովհետեւ Լելեթեփեյում ժողովուրդ չկար, կար տարածք, բայց Լելեթեփեն դարձավ ապրիլյան հանձնաժողովի քննարկման հիմնական առարկան։ Եվ վերջապես կոնկրետ տեխնոլոգիան շուրջ որոշակի խնդիրներ կան, որոնք չպարզաբանվեցին, բայց ես կուզեի, որոնք խնդիրներ են առաջացնում։ Աբու Դաբիի ցուցահանդեսը ընդունենք, որ պրավալ է։ Ընդունենք։ Հնչել է կարծիք, հնչել է հակառակ կարծիք, բայց այդքան էլ հաջող չի անցել։ Եվ երկրորդը այդ հարցեր կան օրինակ արբանյակների հետ կապված, որը հավանաբար ես հարցը կամ մեկը պետք է տար, բայց էլի խնդիրները առաջացել։ Բայց կարևորը հետևյալն է, եւս մի թեմա, որ քննարկումների ժամանակ ասում եկեք լինենք կառուցողական։ Շատ լավ, եկեք լինենք կառուցողական։ Եկեք միասին կառուցենք։ Որոշենք ինչ ենք կառուցում։ Մենք ասում ենք Հայաստանը թշնամիներով շրջապատված պետություն է, կառուցենք Բերդ։ Դուք ասում եք կառուցենք մաքսակետեր։ Ինչի շուրջ համաձայնվենք, որ նույնը կառուցենք։ Մենք ասում ենք Հայաստանի Հանրապետությունը պետքա լինի այնքան ուժեղ, որպեսզի պաշտպանի սեփական սահմանը։ Դուք ասում եք Հայաստանի Հանրապետության սահմանը թող պաշտպանի ՀԱՊԿ-ը։ Եթե ՀԱՊԿ-ը չի պաշտպանում, թող պաշտպանեն ամերիկացիք։ Եթե ամերիկացիք չեն պաշտպանում, թող պաշտպանեն ֆրանսիացիք։ Դրանք չեն պաշտպանում, թող տունգուսները գան պաշտպանեն, զուլուսները գան պաշտպանեն, պապուասները գան պաշտպանեն, իրանց այդ նետո աղեղով թող գան պաշտպանեն։ Եթե մենք չունենք ընդհանուր մոտեցում, ինչ են կառուցում, այդ կառուցողականության պնդումը, ներեցեք, լիրիկա է։ Մենք արմատական տարբերություն ունենք պետության տեսլականի վերաբերյալ։ Եվ այդ արմատական տարբերությունը մեզ պահանջում է, որ մենք վեր կենանք եւ արմատական դիրքերից քննադատենք այսօր վարվող քաղաքականությունը։ Այո, պարկեշտության շրջանակներում դա ընդունում եմ։ Բայց կոչերը եկեք լինեն կառուցողական։ Էլ եմ ասում, հարցնենք, այդ ինչ ենք մենք միասին կառուցում, որ դուք ասում եք եկեք լինեն կառուցողական, մենք էլ ասում ենք չէ։ Ասլեք Արցախը Հայաստանը եւ վերջ։ Այդ տեսակետին եք մնում, թե չէ։ Այո, մենք եղել ենք կառուցողական։ Պատերազմը սկսվեց, մենք առաջի օրը մի քանի ժամ հետո 100 հոգի առաջի վաշտը ուղարկեցինք Ղարաբաղ։ Հետո երկրորդ վաշտը, երրորդ վաշտը, չորրորդ վաշտը, պատերազմի ընթացքում հանդիպում էինք, քննարկում էինք, ասում ենք պատրաստ ենք պատասխանատվություն նույնիսկ կրել։ Կառուցողական էինք։
Այն ժամանակ երբ դուք պետքա կառուցողականության դիրքերից հանդես գայիք, չէ կառուցողական չէիք։ Հիմա դուք ասում եք եղեք կառուցողական։ Որպեսզի այդ առաջարկությունը անեք, ելի եմ ասում, նախնապես մի հատ որոշենք, ինչ ենք կառուցում, հետո առաջարկություն անենք։